Այո, իմացանք, թե ինչ պետք է անենք, եթե երեխաների ոտքերը կորեն, անկախ ամեն ինչից, ամեն ինչի բնականը շատ գեղեցիկ է, ոչինչի հետևից մի ընկեք ամեն ինչ չեմ ասում արդ։ Ես առաջարկում եմ այս պահին Սուրենին բացարձակապես չլսել, եթե փոքրիկ ունի խնդիրներ, Սուրենը առաջարկում է թող մնա այնպես, ինչպես կա, բնությունն է ստեղծել այդպիսին նրան։ Աստված տող բոլոր փոքրիկներին առողջություն տա, իսկ այս պահին փոքրիկը արդեն մեծացել է եւ մեր աղավաղում է, մեր հյուրերն են այստեղ, երկուին Նարինե Դովլատյանը եւ ռեժիսոր Ռիպսիմե Խոջոյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ մենք միանգամից Սուրենի հետ նախնական զրույցի ընթացքում ֆիքսեցինք, որ Նարինեն, այն որ ասում են, աչքի առաջ մեծացավ տարբերակով, փոխվել է, բայց այնուամենայնիվ միշտ քո ոճը քոնն է։ Այսինքն որոշակի զսպվածություն եւ նաեւ ոճային առումով երկեցողության կա որոշակի սահմաններ կան, որոնք են այդ սահմանները եւ արդյոք կա նպատակաուղված տենդենց, որ պետք չէ դուրս գալ այս ամենից։ 15 րոպե ժամանակ ունենք։ Ճիշտ ասա, երկար թեմա է, բայց ես կարճ կփորձեմ խոսել այդ մասին։ Նախ ասեմ բարի լույս բոլորին, ուրախ եմ որ ձեզ տեսնում եմ, ձեզ էլ վաղուց էի տեսել։ Ոճի հետ կապված ես մի ժամանակ շատ սահմանափակ էի մտածում, այսինքն ջազի մեջ էի ու մտածում էի դրանից այն կողմ ոչինչ, բայց հիմա շատ տարբեր փորձեր եմ անում, տարբեր ոճերի մեջ էքսպերիմենտներ ու նորություններ, ինձ թվում է նորությունները միշտ հետաքրքիր են։ Այ որն է նորությունը վերջին։ Սա էթնո ջազ մի քիչ ինձ համար նոր չէր, բայց ֆանկ ու փոփ հիմա այդ ռիթմերի մեջ հաուս։ Այն ինչ որ պատճառը դարձել այսօր բահամար, այսինքն կակտուս, որի ռեժիսորը հենց Ռիպսիմեն է, ինչ ոճում է երգը։ Էթնո ջազ կարելի ասել, չնայած հիմա շատ դժվար է երգերին ինչ որ ուղղություն տալ, որովհետև միքս է արվում երաժիշները, որ նվագում են երգերի մեջ, եթե գործիքավորում չի, մերը լայվ նվագել են բոլորը, ամեն մեկը մի ոճի մեջ է նվագում, ինչ որ կարելի ասել, մի քիչ էթնո, որովհետև սկզբում թառ է հնչում Միքայել Ոսկանյանի կատարմամբ, ու ջազ։ Լավ, ինչ ցանկանում ես դա էլ անվանի, որովհետև քո սեփական կատարումն է, մի փոքր անդմենք կդիտենք եւ դուք էլ հարգելի հեռուստադիտողներ ձեր գնահատականները կտակ արդեն եւ Ռիպսիմեին։ Ինչպես աշխատեցիր Նարինեի հետ, հեշտ է, այսպես ոնց որ նայում ենք փափուկ փխրուն աղջիկ է, թե աշխատանքի ժամանակ կարող է ունենալ վատ կապրիզներ։ Բայց նաև հեռուստատիտողին հիշեցնենք, որ Ռիպսիմեն վերադարձել է Լոնդոնից, այնտեղ է սովորել այս ամենը, ինչ պետք է 15 րոպե էլ Ռիպսիմեն մասին ասա, Ալև ջան։ Ինչու պետք է փորձի այստեղ օգտագործել եւ առաջի տեսա հոլովակն է նկարահանել։ Ճիշտ այդպես, ծանոթացան։ Այդ ամենը հիշեցիր, չէ՞, ռեժիսորը, պետք է որ հիշես։ Դե բոլոր հարցերի պատասխանները։ Ծանոթացան Կարեն Գրիգորյանի միջոցով, ես դեռ Լոնդոնում էի գտնվում, երբ մենք ծանոթացանք, այնուհետև վերադարձա, որոշեցինք համագործակցել։ Նարինեն, ինչպես որ հիմա այդպես էլ իրականում է, շատ հեշտ էր իր հետ աշխատել, դերասանական մեծ տաղանդ ունի։ Այո։ Կադրերը մաքսիմում 2 կամ 3 անգամ ենք արել ու շատ հեշտ էր նրա հետ աշխատել, ինչպես նաև Տեսահոլովակի տղայի Հովանեսի, որին ես ընտրեցի, ի սկզբանե պետք է ուրիշը խաղար Տեսահոլովակում, պարզապես նրան տեսնելուց հետո որոշեցի, որ հենց նա պետք է խաղա։ Դերասան է։ Դերասան չէ։ Այսօր Հայաստանում բոլորը դերասան են, հանգիստ կարող ես ասել։ Չէ, ինքը դերասան չի, պատերազմ չի։ Ինքը Վինչունի վարպետ է, մարտարվեստ է Վինչունը։ Կապչունի իրականում դերասանության հետ, բայց հաճիկով աշխատում է։ Իսկ կարող են հետագայում լուրեր պատտվել Նարինեի եւ Հովանեսի մեջ կա սիրավեպ եւ այլն, որովհետեւ շատ փափուկ։ Դու արդեն լուրը սկսեցիր։ Այո։ Ինչ կապեր կան ձեր մեջ այդ Տեսահոլովակից հետո։ Տեսահոլովակից առաջ եւ շարունակական, ներկայ շարունակական կապ կա։ Այո։ Եվ շարունակության մասին չեմ կարող խոսել։ Ահա։ Դու մի բան գիտես։ Չէ, ես միամիտ։ Լավ, ես բոլոր այն կայքերից եմ։ Այդ քրիպսի այնպես չէ, որ դուք տեսաք ուղակի մտածեցիք, որ նա պետք է լինի, կյանքը բերես դրան, որ նա պետք է լիներ։ Մենք եթե վերևի կոճակ արտակեց ռիսկը, նորմալ հաստատ մի բան կա։ Ես սա ասեմ։ Ես այդպեսին եմ իմ բնույթով, հաստատ հասկացա ինչ է կատարվում։ Եկեք այս պահին Տեսահոլովակը դիտեք, որովհետև ես ուզում եմ տեսնեմ Հովանեսին։
Ում ընտրել նա։ Այո, ում ընտրեց նա, վերջապես։ Այն լավ, դիտենք։ Ես կարծում եմ բացահայտում էր մեր եթերում ոչ միայն որպես տեսահոլովակ, այլ տեսահոլովակի մեջի տղան։ Այդ տեսահոլովակների մեջի տղաները միշտ առանձնանում են ինչ-որ բանով, քանի որ այդ տղային ընտրում են բազում տղաների մեջից եւ այլն եւ այլն։ Սակայն Նարինե, դու շատ բազում տղաների մեջից ընտրել էիր հենց Հովանեսին, մեր մարզիկին, մեր սպորտսմենին, որին երևի թե մեծ հաջողություններ է սպասվում։ Թե չխոսենք այդ մասին։ Արդեն ունի մեծ հաջողություններ։ Եվ բոլոր գույների մամուլներին տեղեկացնում եմ ուշադրություն դարձնել։ Ես ասեմ մի բան, երբ որ աղջիկը կինը հիացած պատմում է իր սիրած անձնավորության հաջողությունների մասին, թեպետ միգուցե օբյեկտիվորեն, բայց այսպես հիացմունքով, դա արդեն շատ որոշակի զգացմունքի մասին է խոսում։ Աղջիկներով կանանցով նստեք, ձեզ համար զրուցեք, ես դա այն բանի համար է, որ շինարարական թեմաներով ես ընկճվել էի։ Լավ, իրականում այս պարագայում նաև շահավետ էր տեսահոլովակի նկարահանումը, որովհետև տեսահոլովակի հերոսին պետք չէր վճարել։ Իսկ եթե տեսահոլովակի հերոսից բացի առհասարակ տեսահոլովակ նկարելը, որքանով է թանկ։ Երևի տեսահոլովակի հերոսն է վճարել, այս տեսել կարող է լինել։ Որքանով է թանկ Հայաստանում տեսահոլովակ նկարահանելը։ Եթե խոսենք կոնկրետ այս տեսահոլովակի մասին, ապա այն դրված էր Ամուր ընկերության վրա, քանի որ Կարենը մեզ ծանոթացրեց, այնուհետև Նարինեի հետ ծանոթացանք ու դարձանք շատ լավ ընկերներ։ Կարենը երգի եւ երաժշտության Կարեն Գրիգորյանի հեղինակն է, մեր
լավ։ Իսկ ընդհանրապես Հայաստանում տեսալովակ նկարելը չեմ կարծում, որ այնքան էժան է, բայց եթե համեմատենք դրսի շուկայի հետ, ավելի մաչելի կներեն։ Նրանք քիչ ժամանակ ունենք, փորձենք հարցեր տալ հնարավորին, բացի Հովանեսից մնացած հարցերը։ Հովանեսին երկեք ողջույն։ Ինչ նոր երկեր կան ում հետ համագործակցություն։ Ողջույններ։ Նոր համագործակցություն։ Նայ այդտեղ չէ, ես իրեն։ Այո, այո, Հովանեսի ամենքն են համագործակցությունների մասին բազում մոռացել է։ Այո, շատով կլինի նոր երգ, որը համատեղ գործել է Լեոն Գրիսի, Դիփ Դենի եւ DJ Daily-ի հետ։ Մենք միասին։ Բոլորդ միասին։ Այո, բոլորս միասին որոշել ենք մի նոր ակումբային հաուս, հաուս։ Լաունջ։ Լաունջն է բաց կոնա։ Ինստուդիա։ Հա, խառը հիմա ավելի։ Լավ, դիփ հաուս։ Համաձայնվել։ Բոլոր ոճերի մեջ է։ Հաղորդումից հետո դու կճշտենք միասին։ Մենք առաջարկեմ, այո։ Եվս 15 րոպե ես տարբերակներ կառաջարկեմ։ Գմտածենք, խճճվենք։ Նրանց հետ հիմա նոր ստեղծագործության վրա ենք աշխատում։ Այս ամենը որքանով է ֆինանսաբեր, քանի որ ոճերը, որոնք դու ես ընտրել, հաստատ ոչ հարսանիքների, ոչ կնունքների ժամանակ ակտուալ չեն։ Բայց այսօր համերգները քիչ են, կարող են լինել։ Ավելի քիչ երևի թե։ Չէ, հարսանիքների ես երկերով չեն հրավիրում։ Իսկ չունես թակուն երկերով գնաս հարսանիքների, տա վեր դա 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 թակուն պահած, որ եթերում չես ասում դրա մասին։ Ուրիշների երկերն եմ երգում, տենց այն։ Աշխարհում ասի կուզեի բան, այդպես երգեր։ Դա կիմամ, իրականում շատ են ինձ ասում մարդիկ, որ վերջապես մի հատ կոմերցիոն գործ արա, չես ուզում, որ քեզ էլ հարսանիքների կանչեն, չես ուզում շատ ավելի գումար վաստակ ես բան։ Ինձ համար դա առաջնային չէ, դրա համար հաստատ այդ կողմի վրա չեմ աշխատել։ Կան մարդիկ աշխարհում, որ դեռ դա առաջնային չէ շատ լավ է։ Այս ասպարեզում, որովհետև շատերը 1-2 չեն դիմանում այդ ամենին, այսինքն բարդություններին, շատ են եղել առաջարկներ ու այնպիսի առաջարկներ, որ ստայ եմ շատերն ին փոխարեն միանգամից կընդունեին ու հիմա արդեն իրենց կարծիքով մեծ հաջողությունների հասած կլինեն, եթե դա հաջողություն է։ Այսինքն գումարը հաջողություն չի, հաջողությունը։ Չէ, մեծ գումար աշխատելը կամ Հայաստանում շատ ավելի մեծ ճանաչում ունենալը հաջողություն չի իմ կարծիքով։ Հաջողությունն այն է, որ դու անես նորություն, ինչ որ հետաքրքիր բան, որը կարող է զարմացնել մարդկանց ու ինքդ քեզ զարմացնել, բացահայտել քեզ քո մեջ ինչ որ մի նոր բան։ Իսկ դու կզարմանաս, որ ես ասեմ, խնդրում եմ մեր հաղորդման փակումն այսօր դու արա։ Չէ, ես մի անգամ եմ։ Քեզ մեկը ժամանակ, որ մտածես թե ինչպես ես փակելու, շատ օրիգինալ պետք է լինի, թող չդիպչի Հովանեսին ոչ մի կերպ, բայց կլինի այդպես արև։ Դու հասկացար, որ քանի որ ոչ ոչ կոմերցիոն աշխատանքներով ես բախվում նայեն, կարող ենք հանգիստ ասել, որ որ օրը ես չեմ կարող աշխատանքի գամ, դու արի անվճար աշխատի։ Բայց ամեն դեպքում ուզում եմ ֆիքսեմ, որ նայեն եզակի է այս ասպարեզում, ով դեռ դեմքին ձեռք չի տվել, վարսերին ձեռք չի տվել, այսինքն բնական տարբերակը, խոսում ենք բնական լինելու մասին, այսինքն բնական տեսքով, տեսակով, ձայնով, անում է այն, ինչ որ իրեն դուր է գալիս եւ անում է մակարդակով։ Դա գրվել է։ Եվ մեզ էլ նույնպես դուր է գալիս։ Ֆոտեքսերի մասին չասացի, ոչինչ չասացի ֆոտեքսերի մասին։ Դեպի մեջ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, քեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն, ես փակեմ հաղորդումը։ Այո։ Շնորհակալություն, որ այսօր մեզ հետ էիք, մեզ այսօր միացան շատ հետաքրքիր մարդիկ, ովքեր զարմացրեցին մեզ իրենց ակրոբատիկ հետաքրքիր շարժումներով։ Մենք այսօր խոսեցինք կոր ոտքերի եւ բոտեքսի եւ նոր երկերի մասին։ Դուք ավելի շատ ֆիքսեք նոր երկերը եւ այն, որ իրականում արդի գեղեցիկ է այնպես, ինչպեսին որ կա, պետք չեն ավելորդ ապարատներ։ Եղեք բնական։ Եվ պետք է ավելացնել ժամանակից եւ վերցնել հաջորդ հիվ եկող ծրագրի ժամանակից, այնպես որ միշտ չպտացեք հարգելի հեռուստադիտողներ, դա ձեզ շատ-շատ է սազում։ Կանդիպում։